Nici pese. Unde duce timp? Goheges, mergi clinica aici. Նախ ընտրական քարոզարշավի շրջանակներում վարչապետ Կարեն Կարապետյանը Սյունիքի մարզպետ Վահե Հակոբյանի ուղեկցությամբ այցելել է հայ-ֆրանսիական սրտաբանական կենտրոն։ Վարչապետը նախ ծանոթացել է կենտրոնի աշխատանքներին, տեխնիկական հնարավորություններին, ապա հանդիպել բուժաշխատակազմի հետ, լսել նրանց հուզող հարցերը։ Դա այն կլինիկային պետ պատվերի գումարը, որտեղ հաճախորդը ինքը ընտրել է ուժը։ Հիմա մենք ենք ասում, որտեղ ինչքան պետ պատվեր, մենք ուզում ենք, որ հաճախորդը ընտրել որտեղա, այդ մեխանիզմը պետք ունեցանել, որ կողմից ռիսկերը վազացվի։ Կենտրոնի սրտաբան Կարեն Համբարձումյանը բարձրացել է նաև սրտաբանական կենտրոն տանող ճանապարհի ասֆալտապատման հարցը։ Ճանապարհն անմխիթար վիճակում է եւ դժվարություններ է առաջացնում։ Ճանապարհը առաջին մենք գորիզի քաղաքապետի հետ հանդիպելու ենք, չէ՞։ Շատ լավ, մի հատ իրար չէ գտնի, ինչ հատացին առաջին կլինիկային համաստանցում, ինչում աստեղ։ Վարչապետ Կարեն Կարապետյանն այցելել է նաև տեղ համայնք, ծանոթացել է թիվ 1 միջնակար դպրոցում բացված ինժեներական լաբորատորիայի աշխատանքներին։ Վարչապետը զրուցել է աշակերտների հետ, խնդիրներ առաջադրել, տրամաբանական հարցեր տվել։ Ստացի ինչքան է միջինը։ 40 Չեմպիոն է։ Այս է չեմպիոնը։ Արմատ ինժեներական լաբորատորիան բացվել է ինֆորմացիոն տեխնոլոգիաների ձեռնարկությունների միության նախաձեռնությամբ եւ Գորմետալ համանախագահ պատասխանատվությամբ ընկերության ֆինանսական օժանդակությամբ 4.600.000 դրամի ներդրման շնորհիվ հնարավոր է դարձել հիմնադրել ինժեներական լաբորատորիան, որտեղ հաճախում է թվով 25 երեխա։ Շատ լավ բան է կազմակերպել։ Քանի՞ս եք ելել։ Արդեն որոշել ենք, որ չափանենք։ Չափազանց լավ բան։ Սա այս լոգոսը բանաձևակերպեց, այս ամբողջը անգլիական է, այս ուղղը մերն է հայկական արտադրությանը։ Կարեն Կարապետյանը տեղ գյուղում նաև համայնքի բնակիչների հետ է զրուցել, լսել նրանց հուզող հարցերը։ Օրվա վերջում Գորիսի պետական դրամատիկական թատրոնի դահլիճում վարչապետը հանդիպել է գորիսեցիների հետ։